Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ընդհանրապես արտաքին եւ անվտանգային քաղաքական հարցերը շատ չեն սիրում, որ խոսում են իրենց մասին, բայց քանի որ մեր երկիրը հիբրիդային 政治ական ռեժիմում է եւ քանի որ լայնածավալ հարձակումներ են տեղի ունենում Հայաստանի Հանրապետության վրա ցանգվածային լրատվական միջոցներով, տարբեր Telegram ալիքերով ու բոլոր նաեւ որ ճանապարներով Ստիպած կառավարությունը ազգային ժողովը ծածում է փակագծեր, որոնց հետ կապված լավ է ավելիկը բխի մեր շահերից ավելի, որբիսի դրանց մասին ավելի քիչ խոսվի։ Մի բան ակնհայտ է, որ նոյեմբերի 9-ի հայտարությունը, որով ըստեյության կնկվեց հրադադար, ոչ բոլոր ուժերին է ձեռնտու։ Եվ ակնհայտորեն այդ ուժերի մեջ չի մտնում Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը որևէ կերպ շագերգրվածություն, խախտելու հրադադարի ռեժիմը եւ բայց <coughs> ցavոք սրտի այդ առումով ոչ բոլոր ուժերն են հետապնդում նույն նպատակները։ Ակնհայտ է, որ Ադրբեջանի հանրապետությունը գուցե նաեւ իրենց դաշնակից պետություններ շագերգրված են հենց այդ հայտարարության խախտում։ Բայց քանի որ կա նաեւ մեծ, մեծ միջազգային ճնշում եւ մեծ, մեծ միջազգային աշհադրություն առայն որ տարածաշրջանում պետք է ապահովի հրատարարի ռեժիմը։ Ես հախենան որ չակերտավոր այդ ուժերը նույն ադրբեջանը չունի հնարավորություն սադրելու նոր պատերազմ։ Իսկ այսքան ճնշումը այնքան մեծ է, որի հետ ու կս իր ցանկության ադրբեջանը չի կարող գնալ նոր արկածախնդրության։ Եվ ահա Ազգային ժողովի արձակումից հետո նաև բնականաբար նպատակ ունենալով ներքաղաքական ճնշումներ գործադրել Հայաստանի հանրապետության վրա Ադրբեջանցի զինվորականները, այսպես սպիտակ դրոշներով, կեղծ Photoshop-ով արած կարտեզներով ներխոժում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, անմեղ դեմքով կարծես թե փորձում են գտնել իրենց տարածքները, հա, իրականացնել ճափագրումներ կամ իդես ինչ, բայց ակնհայտորեն սադրելով մեր զինվորականերին, լինել նախահարձակ, բացել կրակ և պաշտպանել մեր միջազգային օրենք ճանաչված սահմանները։ Սակայն մեր զինվորականների խոհեմություն, զսփացություն, իրենց հրամանատարությանը ճշգրտորեն ենթարկվելու շնորհիվ իրենց չի հաջողվում իրականացնել այդ սադրանքը, և Հայաստանի Հանրապետությունը հայտարարում է, որ այս հարցին, այսինքն մենք չենք տրվելու այդ սադրանքին, և հարցին պետք է տալ քաղաքական եւ դիվանագիտական լուծում։ Չնայած դրան, որ Հայաստանի Հանրապետությունը նաեւ հայտարարել է, որ մեծ հաշվում մենք նաև պատրաստ ենք այլ լուծումների, բայց հաշվանալով իրենց կողմից հետապնդած նպատակը մենք նախընտրում ենք գնալ ռազմական լուծման ճանապարհով։ Ինչ է տեղի ունենում դրանից հետո, շատ արագ մեր ռազմակայական ռեկովարացիոնը, արտաքին գործերի նախարարությունը, մեր դիվանագետները կաղանում են խցի ան համաչափ պատասխան տալ դիվանագիտական դաշտում, դիմելով հավաքական անվտանգության պարամետրի Պաշտպաներությանը Ռուսաստանի Դաշնությունը Ռուսաստանի Դաշնությունը իրականացնել իր ընդդարտավորությունները պա, մեր անվտանգության ապահովելի ոլորտում եւ նաեւ ստանում ենք լրջագույն արձագանքներ նաեւ նախաձեռնած հենց այդ պետությունների կողմից Ֆրանսիայից միացյալ ազգնանգներից որոնք çapazans կարևոր պետություններ են մեզ համար։ Մենք նաեւ ստանում ենք Հայաստանի աջակցող հայտարարություններ այլ պետություններից եւ ինչպես նշված ոչ միշտ հրաապարական այսքան կա միջազգային կոնսենսուս որը պետք է խախտվի հրադատարի ռեժիմը կամ միջազգային կոնսենսուս որ ադրբեջանական է փոկրատիվ ձորքերը սադրիչ նպատակով եւ անպատասխանատու քերբով այս այն բարերը չեն սա հայրենական ու միջազգային կամ այլ պետությունից ստացված բառերն անպատասխան ու կերպով հատել են Հայաստանի Հանրապետության ճակատը նպատակ ունենալով սադրել պատերազմ եւ խախտել հրադարatari ռեժիմը եւ եստեղից Հայաստանի Հանրապետության ներսում բարձրագույն ճակերտավոր հայրենասիրական հայտարություններ են ննչում առան դա ինչու Հայաստանի Հանրապետությունը տաճիջ գործողություններ չիրականացնում տարածվում է մի իսկապես մարդկային ինքնասիրությունը վիրավորող տեսանյութ 3 ռոպեանոց որ այստեղ պատգամավորը գալիս ասում է բաժերի ինգնասիրությունը վիրավորվեց թե չվիրավորվեց գիտեք մենք շատ լավ գիտենք այս տեսանյութի շարունակությունը բայց մեր ինգնասիրությունը վիրավորում է հենց այն փաստը որ հենց այդ 3 ռոպեանոց ադրբեջանական տեսանյութն է տարածվում Հայաստանում ਉդա բնավ չի արվում հայկական ուժերի, բնավ չի արվում ադրբեջանական ուժեր կողմից, այլ հենց մերոնց կողմից է դարձվում։ Սա է վի, վիրավորում իննասիրությունը։ Իսկ այդ զինվորներով էս անձամբ հպարտանում են, որովհետև իրանք ենթարկվել են իրենց ղեկավարությանը, այո, նայ վիհենց անձնական իննասիրության հաշվին։ Ինչ պետությունները կռիվ-կռիվ խաղալու համար են, թե միջազգային հարաբերություններում արդեն, չգիտեմ, իրար վրա քարը շփրտելու համար են։ এটা վիրավորվել եք այդ տեսանյութերից, նայեք ու տարածեք նաև դրան շարունակությունը։ Ադրբեջանցիները նաև շատ լավ հասկանում են, որ Հայաստանի հանրապետությունում նախընտրական իրավիճակ է եւ հնարավոր է ինչու ոչ ճոճել պետության սյները, պետության հիմքերը, ինչու որ պահը օգտագործել, ուժը Հայաստանում հեղաշրջումներ հրահրել եւ այլ եւ այդպես շարունակ, բայց դա չի տացվելու։ Եվ ես կոչ եմ անում այն քաղաքական ուժերին որոնոր փորձում են էս իրավիճակը անվտանգային հարց, այսքան չգիտեմ գյուղատնտեսական հարց չի որ կարելի օգտագործել։ Էս կոչը մանում այդ ուժերին գոնե պաշտպանության անվտանգության արտակին հարաբերությունների առումով ձերծ մնալ նման հարցերում չգիտեմ տարաձայնություններից կամ այլ բնույթի մեկնաբանություններից։ Այո, ազգային ժողով պետք է իր վերահսկողական մեխանիզմները գործարկի, հաճի։ Բայց դա չպետքա լինի մարդկանցնի արդերի հաշվին։ Այսքան մենք հիմա այստեղ խոսում ենք նրա մասին, որ միջազգային պայմանագիր է ստորագրվում, որը պետք է ազգային ժողովը ավերացներ։ Միջազգային պայմանագիր չի ստորագրվում։ Սա հասկանալու համար թե ի՞նչ իրավաբան լինել։ Ձևավորվում է մարդկանց խումբ, որոնք գուցե ստեղծեն հետագայում փաստաթղթեր, որոնք միջազգային, այո, կլինեն պայմանագրեր, որոնք այո պետք է ավերացվեն ըստ երևույթին ազգային ժողով կամ հանրաքվիմի միջոցով։ Սախումը باندې ամենը մտադրությունների մասին, որ ինչ որ բան պետք է իրականացնեն։ Իսկ այս բարերը վախենալու չեն, դելիմիտացիա, դեմարկացիա։ Սա իրոք առնակիցներ Հայաստանի Հանրապետության սուվերեն սահմանները ֆիքսելու եւ ապակահավորելու գործընթաց ուրիշ ոչինչ։ Մենք պետություն ենք, մենք մեզ սահմանները պետք է ֆիքսենք։ Զրանք նոր առաջացած սահմաններ են, խորթային տարիների ծիվեր այդ սահմանները այլ են եղել։ Սա է ամբողջ հարցը։ մենք հայկական կողմը կոնստրուկտիվ կողն է սա ամեն ինչի մեջ։ Պատկերացրեք այդ բարձր ճնշումը, որը կա միջազգային հանրության մոտ, ու մենք դառնանք դե կոնստրուկտիվ կողմը։ Իսկ կմենք այդ միջազգային հանրության գոչերը, այդ ամեն ինչը դնենք մի կողմ, ասենք դենտրությունները, իսկական լավ ողնա հայրենասիրական, չգիտեմ, ճարեր ասելու, շորթին ողքեվորելու։ Ի՞նչ կարելի է սա պետության ապագայի համար, ասենք մենք կդառնանք ապակառուցողական կողմը։ Ու ադրբեջանական կողմը կհայտնվեր կարծцоական դաշտում միջդեր այսօր իրենց են քննադատում դրա համար։ Ու հիմա այլ նայան զանգվածային լրատվական միջոցներով, այս խաղը շատ հետաքրքիր է ոնց է Հայաստան ներսում զարգանում զուգորդված ադրբեջանում արված հայտարարությունների հետ։ Հա չգիտեմ, պետքա վերլուծել առանձինը գիտական նյութ է սրա մասի պատրաստել։ Հիմալ ադրբեջանում տեսնելով որ այս նշաձողը Մեր հանրության համար ըստերության հասկանալի է այդ ազմանոзаտնի հետ կապված, որ այո, սա ընդամենը հանձնաժողով է, որ պետք է քննարկեն եւ հետագայում նաեւ մենք կահավորենք մեր ունեցած շահմանները։ Հիմա տեսնելով որ սա չի ելում այն արդյունքներին մեր քաղաքական դաշտում, կարծես թե հաջողության չեն կարողանում հասնել, հիմա այլ բաներում խաղացի պայմանագիր պետք է ստորագրենք Հայաստանի հետ։ Ուզում եմ ասել կոնստրուկտիվ գողմը դառնան է սա ամեն ինչի որ հանրության մեջ հայաստանի լարվածություն առաջանա, չգիտեմ ու այս պայմաններում երբ որ արձակված է ազգային ժողովը ու կառավարությունն է հրաժարական ներկայացրած, այստեղ ցնցումներ տեղ ունենան։ Ինչի լինելու ցնցումներ։ Մենք ասել ենք մեր նպատակը, եթե նույնիսկ դա լինելու է մեր քաղաքական շահերի գնով, եթե նույնիսկ դա լինելու է նրա հաշվին, որ Շատ հաջող մարտիկ մեծ չհասկանան ու մեզ քննադատեն։ Մենք պետական շահի հետևից ենք գնալու եւ առաջիկայում ընտրությունները, այո, մեզ ասել ենք, իվերչո բոլոր պետությունների երազանքն ապահով է։ Ապահովել խաղաղություն եւ բարեկեցություն է ժողովրդների համար։ Մենք այդ ճանապարհով ենք տանելու մեր ժողթին։ Նրանք ովքեր ուզում են, որ այլ ճանապարհով տանեն, թող իրենց նախընտրական ծրագրերուն գրեն։ Թող գրեն, որ գնալու են գրավեն, չգիտեմ, բանը։ Արևմտյան Հայաստանը մի խափ է քե զորգին։ Գույզերի հետ խաղալ պետք չի, շնորհակալություն։